Ընդդիմության առաջարկներին ծանոթ եք, մասնավորապես նաև հրապարակված ստորագրված ցուցակների հրապարակման մասով։ Սա սամանդրական խախտում էստեղ ընդդիմությունը ընդհանրապես չի տեսնում։ Հարցադրմանը փորձեմ անդրադառնալ ոչ թե ընդհանրաճման կամ ոչ ընդհանրաճման տեղից, որովհետև դա մեր գործառույթը չէ։ Ես սոսկետ հարցի վերաբերյալ իմ տեսակետը կներկայացնեմ, որը բազմից անգամ առիթ ունեցել եմ ներկայացնելու, դա իմ ստեյցիան անձնական տեսակետն է, դա նույն օրինակը ՀՀ-ում եք մենք քննարկել։ Մեր մոտեցումն ամեն կարծում ենք, որ ընտրողների ստորագրած ցուցակների հրապարակումը դա գաղտնիության սկզբունքի խախտում է։ Այս մասին բազմացս ասել ենք եւ մեր տեսակետը չի փոխվել։ Այստեղ վիճելի դրույթներ կան մասնավորապես նաեւ լրագրողների սահմանափակման եւ դիտորդների թվից։ Համենայնդեպս այսօր եւս հնչեց այդ մասին, որ դերևս արկա է նախագիծը աշխատանքային փաստաթուղթ է, եւ հենց այս քննարկումների իմաստն էլ, որպեսզի նմանատիպ բոլոր հարցադրումների վերաբերյալ ներկայացվեն առաջարկություններ, քննարկվեն եւ բնականաբար ընտրվեն լուծումներ, որոնցով ուրեմն ըստ էության ավելի կկատարելագործվեն արկա կանոնակարգումները եւ հնարավորություն կտա ընտրական գործընթացի մասնակիցներին լիարժեք ծավալով ուրեմն իրացնել իրենց իրավունքները, հատկապես հանրային վերահսկողության իրականացման տեսանկյունից։ Ռեյտինգային քվեարկության մասով մտահոգություն հնչեցվեց, մասնավորապես կոռուպցիայի հետ կապված, նաև տեխնատուների կոռուպցիայի հետ կապված։ Այդ հարցադրումների հետ կապված, որովհետև խոսքը վերաբերում է, ասենք, ընտրակարգի ընտրությանը եւ այլն, այդ հարցադրումների նախ նշեմ, որ ամենատարբեր մոդելներ աշխարհի տարբեր երկրներում կիրառվում են, ինչու այս մոդելը, ինչու այն մոդելը, տարբեր թե դեմ, թե կողմ տեսակետներ միշտ ներկայացվում են, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ նշված հարցադրումների վերաբերյալ տեսակետ ներկայացնելու, ես ձեռնպահ կմնամ, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ էության ապակաղաքական է եւ թերևս նշված հարցի քննարկում ուղղակիորեն կապվում է այն քաղաքականության հետ, որը պետք է դրվի այդ նորմի հիմքում, այսինքն օրենսդրության մեջ կոնկրետ որ լուծումը կընտրվի, ինչպիսին կլինի, դա բնական է քաղաքական ուժերի քննարկման արդյունք պետք է հանդեսանա։